Հոպար, որ գնում խփում ես այդ աղջկա մեքենային։ Ինչ ես ասում, խփել եմ ստոլբի։ Ահա։ Հոպար, կանաչը վարս քշեցի էտի ստոլբի նման կանգնած էր, չէր քշում։ Պաստորեն, այդ աղջկա ավտոտնակում սվետաֆոր էլ կա, հա՞։ Հա, պաստորեն, դե գիտես, հա, հոպար։ Ադե Ռուբիկ ջան, չէի նկատի այդ ավտոն, ես ինա դու չեմ գնացե խփե։ Հոպար, խփե, խփել ես, լավ։ Բա իմ հեռախոսի համար ինչ ես տվել։ Հոպար, բա պալի չի ելնելու, մտածում ես դու ինչ ես խոսում։ Պատկերացնում ես ժողովուրդը, մարդիկ իմանան ես Ստելայի հետ եմ եղել ու քո մեքենայով։ Ախ, դու նույնիսկ Ստելայի հետ ես եղել, հա՞։ Չհասրեցի։ Ես ինչ եմ կատարվում իմ մեջքի հետևը, հոպար։ Լավ, մենք էլ կանդրադառնանք ես ամեն ինչին։ Բայց դու հիմա հետս բարձացի վերև, ես այդ աղջկա աղբերը գալիս է ինձ ու քեզ տենա, արի։ Ես Վարսավիրանոս չէ։ Չափը, հոպար։